Նիկոլ Փաշինյանին այն իրավաբանները, ովքեր խորհուրդ են տվել, հավանաբար այո, նրանք նույն այն իրավաբաններն են, ովքեր նրան խորհուրդ էին տալիս, թե ինչպես սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնից պաշտոն անկանի Հրայր Թովմասյանին, ինչպես ազատվի անցանկալի 3 դատավորներից, թեև սկզբում խորհուրդ էին տալիս 7 դատավորների, հա, և ինչպես առհասարակ դատական իշխանության չակերտներում կամ առանց չակերտների գրավման վերաբերյալ Քայդերանի. Այդ նույն իրավաբաններն են եղել հավանաբար, ովքեր հետյուկս այսպես ասենք, այս պահի զարգացումների այն ժամանակ ճիշտ խորհուրդ են տվել։ Այո, Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր այն ժամանակ, այլ դրվագը, որ մեջ բերվում է իրավաբանների տված խորհուրդ, իր խորհուրդը չէր դպարտ սահմանադրական կարգավորում էր, որ նա չի կարող ժամանակավոր պաշտոնակատար լինել։ Սերժ Սարգսյանը, երբ հրաժարական էր տվել, երբ Կարեն Կարապետյանը ժամանակավոր կատարում էր նրա պարտականությունները, ես երեկել եմ ասել մի հարցազրույցի շրջանակներում, որ Սերժ Սարգսյանի հեռացման տեքստում խոսվում էր կար հետևյալ բառերը. Ես թողնում եմ, ուզում եմ հիշեցնել, ես թողնում եմ երկրի վարչապետի, երկրի ղեկավարի պաշտոնը, և չէր օգտագործվել հրաժարական տերմինը սահմանադրական, և այն ժամանակ կառավարությունը, կառավարության նիստի ժամանակ 2/3 փաստեց, որ Սերժ Սարգսյանի այդ տեքստը հանգեցրել է վարչապետի կողմից իր լիազորությունների, իր պարտականությունների կատարման անհնարինության, և այդ իսկ պատճառով փաստագրվեց դա, ու ժամանակավոր պաշտոնակատարի լիազորությունները սկսեց կատարել Կարեն Կարապետյանը։ Սա առաջին դրվագն էր։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյանը, երբ զավթեց կրկին անգամ հրաժարական տվեց և ազգային ժողովը շրջափակեց և սահմանադրական կարգ տապալելով տարավ խորհրդարանական ընտրությունների, այն ժամանակ որևէ մեկն այս մասին չէր խոսում, բայց բոլորս էլ գիտեինք, որ քննարկումներում, որ Նիկոլ Փաշինյանը չպետք է մնա ժամանակավոր պաշտոնակատար։ Բայց բոլորը գիտեք 2018 թվականի իրավիճակը, ինչպիսի խայտառակ իրավիճակ էր, ինչպես ասում են, մարդը արդեն 2 անգամ սահմանադրական կարգ էր տապալել, մի հատ էլ նրան ինչպես ասում էին, անիմաստ տեղը որևէ մեկը չէր ասելու, իրավունք չունես պաշտոնակատար լինելու, միևնույն է, բոլորը գիտեին, որ նաև նա ընտրվելու վարչապետ, այնքան ամեն ինչ պարզ էր։ Բայց այն ժամանակ ևս նա փաստացի իշխանությունը զավթել է այդ ժամանակահատվածի համար, և հիմա ևս ուզում եմ վերահաստատել, որ նա զավթել է իշխանությունը, այսինքն իշխանությունը յուրացրել է, դրա համար նախատեսված է մինչև 15 տարի ազատազրկում, և այո, պետք է քրեական գործ հարուցվեր, և նվազագույնը գոնե պետք է պարզվեր սա, կամ եթե փորձ են սահմանադրական ճանապարհով լուծել, կա վեճ։ Ճիշտ եմ ես հիմա հասկանում, որ մենք ունենք վեճ, որ վարչապետ Փաշինյանը հրաժարականից հետո ժպը պետք է մնա, թե ոչ։ Եթե կա այդպիսի վեճ, ապա խորհրդարանական ընդդիմություն համարվող ֆրակցիաների 1/3-ը, պատգամավորների 1/3-ը կամ հանրապետության նախագահը կարող են դիմել և լիազորությունների վեճով դիմել սահմանադրական դատարան ու ստանալ դրա պատասխանը։ Դա ինչ ժամանակահատված է պահանջում։ Դա բավականին երկար ժամանակահատված է պահանջում, բայց հաշվի առնելով իրավիճակը, սկզբունքորեն կարող է և ավելի արագ քննարկվի սահմանադրական դատարանը։ Ժամկետներ, եթե ասեք, հասկանալ իրատեսական է, թե իրատեսական։ Իրատեսական չէ 14-օրյա ժամկետի համար, եթե դա եք հարցնում, կարծում եմ ոչ, բայց սա հետագայի համար եմ ես ասում, այս վեճի տեսանկյունից, բայց հաշվի առնելով մեր բոլորի նախազգուշացումները, հաշվի առնելով սահմանադրության հստակ գրված նորմերը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ նույն իրավաբանները այն նույն 18-ին իրենց զգուշացրել էին, սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը նվազագույնը գիտի և միտումնավոր կերպով շարունակում է զավթած պահել իշխանությունը, և ինքը իսկապես այս պահին հանցագործություն է անում, չի կարելի այդպես, որտեղ իրենք մեկնաբանում են, ես ձեզ ասեմ հիմքը որն է, իրենք ասում են կառավարության անդամ է նա և վարչապետը, և իսկ սահմանության մեջ գրված է, որ կառավարության անդամները շարունակում են պաշտոնավարել, այո, բայց խնդիրը հետագալն է, եթե դու շարունակում ես մնալ ժամանակավոր պաշտոնակատար, սկզբունքորեն դու նշանակում է պաշտոնը նույնիսկ թափուր չի էլ, չես էլ ազատել, իսկ սահմանադրության իրավիճակն այնպիսին է, որ վարչապետ ունի հատուկ կարգավիճակ, նա կառավարության այն անդամն է, որը ունի հատուկ կարգավիճակ, և ինքը միակ անդամն է կառավարության, ում հրաժարականը հանգեցնում է մյուսների ժպը դառնալու։ Այսինքն տարընթերցումը տեղ չկա, այստեղ որ են փորձում են ոչ, ես ընդամենը փորձում եմ ասել, որ եթե այդպես այդպես շատ հուզիչ կերպով ընդդիմությունն էլ է այդ կարծիքին, ապա ընդդիմությունը գոնե գործիքակազմ ունի ցդ դիմելու, բայց գլոբալ առումով ես կարծում եմ, ես վստահ եմ, ես պնդում եմ, որ այո, այստեղ չկա տարընթերցում, Նիկոլ Փաշինյանը պետք է այդ պաշտոնը թողնի։